Ո՞րն է Արցախի ապագայի ձեր տեսլականը։ Դա ավելի շուտ պետականության վերականգնում է, թե այլ ուղի է։ Այսօրվա իշխանությունների հետ համատեղել Արցախի հարցը կամ հավաքական վերադարձը ես չեմ տեսնում, որովհետև շատ ուղիղ Հայաստանի վարչապետը ասում է, որ չկա ուրեմն Արցախի հարց, Ղարաբաղյան հակամարտությունը փակված է։ Սա խոսում է նրա մասին, որ եթե այս իշխանությունները 2026 թվականին վերընտրվեն, նշանակում է, որ այլևս որևէ օրակարգում չի լինելու Արցախի հարցը, ինչը մեկ անգամ ևս նշում եմ, որ անընդունելու է եւ արցախցիները չպետք է անմասը մնան, եթե իհարկե ընտրություններ լինեն։ Այ առաջիկայում խորհրդանական ընտրություններ են, արցախցիները մասնակցելու են այդ ընտրություններին։ Բնականաբար մասնակցելու են, ես ինքս առաջիկա օրերին անցնելու եմ այդ պրոցեսներով եւ ստանալու եմ քաղաքացիություն, չեմ կարող անմասն, ոչ, չեմ հասցրել անկեղծ ասած, եւ չպետք է արցախցիները անմասը մնան, որը որ վերաբերվում է իրենց հետագա ուրեմն ճակատագրերին։